Երկու հազար տասներեք թվականին Samsung ընկերությունը ներկայացնում է կոր էկրանով աշխարհում առաջին սմարթֆոնը։ Կորեական Samsung ընկերության պաշտոնական գործընկեր Vega։ Բարև ձեզ, բարեկամներ։ Լինել թե չլինել հեղինակային ծրագիրը կրկին ուղիղ եթերում է, ողջունում ենք բոլոր նրանց, ովքեր այս ժամին սովորաբար մեզ հետ են։ Կարծում եմ այսօր պիտի շատ բարձր տրամադրություն ունենան մեր հեռուստադիտողները, որտեղ ընդունել ենք բավականին ինքնատիպ մի անձնավորության, որը պատկերացնում եք բոլորովին վերջերս տոնել է իր ծննդյան 90-երորդ տարեդարձը, բայց ինչպես ասում են, լավ մարզավիճակում է և հյուրընկալվել է մեր ծրագրին։ Քիչ հետո դուք դրանում կհամոզվեք։ Խնդրեմ նրա մասին պատմող տեսանյութը։ Գրող երկիծաբան Հրանտ Ղազարյանը ծնվել է 1927 թվականի հուլիսի 10-ին Նորագավիթ գյուղում, Վարդավառի տոնի օրը։ 1944 թվականին ավարտելով տեղի միջնակարգ դպրոցը, ընդունվել է Թատերական ինստիտուտի նախապատրաստական բաժինը, ուր Գուրգեն Ջանիբեկյանի ղեկավարած կուրսում սովորել է Խորեն Աբրահամյանի, Արմեն Խոստիկյանի հետ։ Այնուհետև գործուղվել է Մոսկվա, որտեղ ավարտել է Գորկու անվան գրականության ինստիտուտը։ Վերադառնալով Հայաստան աշխատել է Հայպետ հրատարակչությունում։ Աշխատանքին զուգահեռ ավարտել է նաև Երևանի մանկավարժական ինստիտուտը։ Խիստ վճռորոշ էր եղել նրա հանդիպումը մեծ դերասան Վահրամ Փափազյանի հետ, որի խորհրդովել հանդես է եկել երգիծական համերգներով։ Ամուսնացած է, ունի 2 զավակ, 3 թոռ։ Հայաստանի Հանրապետության մշակույթի վաստակավոր գործիչ, գրող, երգիծաբան, հումորի մեծ վարպետ Հրանտ Ղազարյանն է մեր հյուրը, նույն ինքը հորիզոնը։ Վարպետ, բարի գալուստ, բարով եք եկել։ Բարև ձեզ։ Ինչպե՞ս եք։ Շատ լավ եմ։ Ուզում եմ մեր հեռուստատեսողներին հիշեցնել, որ Հրանտ Ղազարյանը բոլորին վերջերս տոնեց իր ծննդյան 90-երորդ տարեդարձը, նա 60 տարուց ավելի իր հանրահայտ հորիզոնի արկածները նովելաշարով շրջել է ամբողջ հանրապետությունում, բավականին հետաքրքիր հանդիպումներ ունեցել հանրապետության բոլոր շրջաններում և պատահական չէ, որ սիրվել է մեր ժողովրդի կողմից։ Չնայած իր պատկառելի տարիքին, այսօր էլ Հրանտ Ղազարյանը շատ լավ մարզավիճակում է և ասում է, որ ինքը միշտ հավատում է հրաշքներին, ամեն ինչ անում, որ մարդիկ նույնպես հավատան հրաշքների այդ տեսլականին և ապրեն ինչքան հնարավոր է ուրախ, երջանիկ, անհոգ։ Վարպետ, ինչպես ինքներդ եք հաճախ ասել, դուք դեռ շատ վաղուց դարձակ երկենցակ, այսինքն գյուղում գյուղացի էիք, քաղաքում քաղաքացի, և գիշերները, երբ բոլորի նման փակում էիք ձեր աչքերը, ամեն ինչ շարունակում էիք տեսնես գալ, և մարդիկ պատահական չէ, որ շատ աչկաբաց տղա են ձեզ համարել դեռ այն ժամանակ, այսօր էլ այդպիսին եք։ Հրաշքների պետք է հավատալ, որովհետև ասեմ, մարդիկ, երբ որ դադարում են զարմանալ, նրանք արդեն չեն աճում, նրանք նոր բան չեն կարողանում տեսնել, պետք է միշտ զարմանալ, եթե գրողը, մարդ առհասարակ, եթե չի զարմանում, դադարում է գործելուց, իսկ ինչ վերաբերում է, որ ես երկենցաղ կյանքով եմ վարվել, այո, ճիշտ է, ապրելով գյուղում Նորագավիթում, հաճախ այցելելով Երևան, ես երկու կյանքում էլ տեսել եմ մարդկանց ապրելակերպը, նեղությունը, քաղաքում իհարկե մի քիչ զարգացած էր հումորը, գյուղում ոչ այնքան, ես դա շփվել եմ և շատ ին վրա դրական ազդեցություն է թողել։ Այ խոսելով երգիծանքի մասին, հումորի մասին, դուք միշտ ասել եք, որ ամեն ինչ անելու եք, որպեսզի երգիծանքը միշտ տեղ ունենա մեր կյանքում, ասել եք նաև, որ մեծ թվով շնորհալի երիտասարդներ կան, որոնք կարող են արժանիորեն շարունակել մեր երգիծաբանների երբեմնի ստեղծած ավանդույթները։ Մի քանի խոսքել այդ մասին։ Երիտասարդությունը միշտ կա և գործում է, հատկապես մեր երիտասարդները շատ ուժեղ են տեխնիկայի ասպարեզում, բայց մենք ունենք հրաշալի երգիչներ, դերասաններ, երգիծաբաններ, ընդհանրապես խոսենք երգիծաբանների մասին, որ մինչև հիմա որոշ չափով ուշադրություն չի դարձված։ Մենք ունենք 80-ից ավելի երգիծաբաններ, ունենք երգիծանքով զբաղվող երիտասարդներ, ասենք
Սամվել Բաղդասարյանը եւ էլի շատերը, բայց հատկապես հումորիստին քիչ են ճանաչում, նա որ ստեղծում է հումոր, նրան քիչ են ճանաչում, հարգավոր է ստեղծել մի խմբագրություն լինի, որտեղ ցույց տան նաեւ մեր երիտասարդների նոր գործերը. Որ դարում էլ մարդը ապրի, երգիծելու նյութեր շատ կան, այն հարցերը, որոնք կենթաղային են, քաղաքական են, միշտ մնում են առաջնային շարքում, մարդը առանց այդ երկուսի եւ էլի ուրիշ ասպարեզների հումորի չի կարող ապրել. Մարդը սիրում է երգիծել, որովհետեւ այն ծիծաղը, որ ստացվում է երգիծանքից, շատ է փրկում մարդկանց։ Այո, հումորը մեզ օգնում է ապրելու։ Իհարկե շատ է օգնում, հումորով ապրող մարդը երկար է ապրում։ Լավ, որպեսզի մեր հեռուստատեսողների հատկապես նոր սերունդը հիշի, թե ինչպիսին է մեր շատ սիրելի վարպետը երիտասարդ տարիներին, չնայած հիմա մնացել եք նույն երիտասարդը, 90-ը ձեզ համար ինչ է, ես գիտեմ, որ ամենաքիչը 100-120 տարի պիտի ապրեք հանգիստ, մնացածը հետո կտեսնեն։ Այ հիմա դիտենք մի հատված ձեր ելույթներից եւ վերադառնանք տաղավար, խնդրեմ։ Ելորը տուն եմ գնում, եկ էլ տեսնեմ ցեխի մեջ մի սենս կլոր, կարմիր խզոր, ոքած ֆրֆր, այո, ասի բախտս իրա ոտով է գեկրանը, եկալ եմ ու չի վերցնի վեր, հիմի դու կլեք չեիք ծծաղալու, էր պտի իմ վերել ծծաղար, բայց ասան, որ վերցնեմ, մեկ էլ ասի, յա, եսը չիտես մորդ եմ, ես դաստիրակություն եմ ստացել, որ ինձ թուտամ ցեխի մեջ խզորը, եկալ եկա, ենթադրեն չեմ տեսել, թողեմ գնամ։ Այ մարդ, հիմա ուզում եմ գնամ, բայց ոտս ոտիս առաջ չեմ կարող դնեմ, այդ խնձորը ասես ասի մագնիսի պես հետա քաշում։ Հիմա ասես ընդ բրթելով, բոթելով մի 13 մետր տարեր եմ, ճանապարհին մտածեմ ասեմ, դինա ասես խնձորը չեն դեքցե, քսերեն լրիվ կորի, թեզ նման մեկը քտնի ուրախանա, մեկը ասեմ, չէ՞ որ պայմանավորվել ենք, որ չեմ տեսի, մեկը դառնում շքից վրեն եմ կրվում, ոչ թե քո իշպաննա, բա մարդել շրջապատի նկատմամբ ես կամ սառնասիրտ կլե, ես խնձորը մնաց ցեղի մեջ, եկուս պիտի լրիվ փչանա, բա մենք օրը ցերեկով չեն կարում խնձոր թեգենք ցեղից էլ չեն կոբրը, չանեմ այ մարդ, ասի գնամ դարձից մի բաժակ կարա խմեմ, բալի մռոնամ գնամ, էլ ճար չկա, այ տղա, ասի որ այդ արաղը խմեմ, այդ խնձորն իսկական ժակուսկու բան էր, դե ժակուսկիս ես բրգեմ ցեղից, ժակուսկիս, այ աստված, ասի մեզ շնորհքես տվել, էլ կիսատ պրատ ես տվել, ոչ կար մենք վեկալենք, ոչ կար մենք թողենք գնամ, մենք սե քայքայվանք գնալ գոլում, իր հոլը ոչ պտի լույը, նորից թողերը փորփոշմա գնամ, տենամ ճանապարհն այ մարդ ասեի, իսի մարազները մաքուր իշու չուչիր, այ տղաս էլի չեմ ընկես սարուզոր, էն ասեմ ես չեմ պրծավ գնած էլի, մենակ ասեմ պայմանը, որ ուրիշները չի մանան էլի, ես ես չեմ անհարմ հար ամութա, հետեց էլ գաղթնի կամ խնձորը գաղթնի, վերցրեզի որութիմ, տենամ չեխոտա, այա, դոշից վերեն մագրեզի որութիմ, տենամ կեսից ավելի վերտնածա, էի մի կծեմ մայն մարդը, ես կամ չարչեր վերեմ, գնացեր եմ, մեկ էլ եմ ոնց կծեմ, մեկ էլ ասի, որ ես եմ ես, ես շատ այմ անում իմի, կուտեմ կգնա, բա ինչ, իմ փորձից եմ ասեմ, կերեք, կերեք, աշխարը էշերինա, կերեք։ Հանրապետության արվեստի վաստակավոր գործիչ Հրանտ Ղազարյանն է մեր հյուրը, սիրելի բարեկամներ, շարունակում ենք հարցազրույցը վարպետի հետ։ Հիմա պիտի խոսենք ձեզ համար մի կարևոր կատեգորիայի մասին, ընկերության մասին, ինչ է ընկերությունը ձեզ համար, բայց մինչ կպատասխանեք այդ հարցին, ուզում եմ կարդալ ձեր հետևյալ մտքերը։ Ասում են ճշմարիտ անդավաճան հավատարիմ խելացի ընկերը, մարդուն ի վերուս ճակատագրով տրված պարգև է, ընկերության անձնազոհություն է պահանջում, ինչը նշանակում է, որ ընկերություն անելու համար պիտի շատ բարձր բարոյական հատկանիշների տեր անձնավորություն լինես, ընկերությունը մարդուն ծննդից մինչև մահ ուղեկցում են, այսինքն այն անբաժան ու հարատև է, ավելին այն իր էությամբ դաստիարակչական բարձր առաքելություն ունի,
Սրանք ձեր հրաշալի խոսքերն են, որոնք ես կարդացի, վերցրել եի համացանցից, ինչ է Հրանտ Ղազարյանի համար ընկերությունը։ Դե գիտեք ինչ, մարդ չկա, որ ընկեր չունենա։ Ես հաճախ հանդիպել եմ այսպիսի կենսագրականի, ասում են, ես մարդը չեր իմանում ինչ անի, հանկարծ հանդիպեց մի ընկերոջ, եւ նա այդ ընկերոջ շնորհիվ սկսեց աշխատել ճիշտ ասպարեզում եւ հասավ արդյունքների։ Նույնիսկ շատ տաղանդավոր մարդիկ առանց ընկերոջ չեն կարողացել առաջ գնալ։ Ինչու՞, որովհետեւ ընկերը պատրաստ է նրան օգնելու, Մարքսը, Էնգելսը իրան օգնել են նաև ֆինանսապես։ Ինչ է նշանակում, ես իմ կյանքում, եթե չհանդիպեի Պարուս Սևակին, Հովհաննես Շիրազին, Վարդգես Բաբայանին, Արամ Այսահակյանին եւ այլի շատերին, իմ կարծիքով չէի կարող այսօրվա անունը ունենալ։ Նրանք ինձ ուղղել են, շտկել են, նպատակասլաց են դարձել, ավելի շատ մտածեմ իմ հումորի ուղղությամբ։ Վարպետ, դուք ճիշտ եք, իհարկե, ընկերությունը մարդուն շատ է օգնում, նրան դարձնում է ավելի բարի, ավելի գործունյա։ Այսօր Հրանտ Ղազարյանը ընկերոջ պակասություն զգում է։ Այո, ցավոք սրտի այն մագարտակի ընկերները չունեմ, եւ հիմա պետք է ես շատերին ընկերություն անեմ, որովհետեւ ինչ որ մի որոշ բանի հասել եմ։ Հիմա շատերն էլ իմ կարիքն են զգում, եւ ես դա անում եմ շատ սիրով։ Պատահում է, որ ես եմ մոտենում, ասում եմ, օգնեմ քեզ, այսպես արա, այնպես արա, զարմանում է, որ այդպիսի մարդիկ էլ կան, որ առանց զգուշացնելու, առանց փնտրելու, առանց դիմելու, ես նրան կարողանում եմ օգնել, եւ դրա մեջ մեծ հաճույք եմ զգում։ Երանի ես միշտ ուրախացել եմ նախկինում այն ընկերներով, որոնք ինձ խորհուրդ են տվել, ինձ հանել են նեղ վիճակի, տալեն է ֆինանսապես, բարոյապես, դրանք շատ կարևոր են մարդ համար, շատ։ Վարպետ, հիշում եմ, երբ հունիսին Առնո Բաբաջանյան համերգասրահում նշվում էր ձեր 90-երորդ տարելիցը, այնտեղ ցավոք լեփ-լեցուն դահլիճում մենք տեսանք պետական այրերից որևէ մեկին, նույնիսկ մշակույթի նախարարությունը շնորհավորանքի ուղեր չէր ասես ուղարկել։ Շատ տխրեցիք, թե դա սովորական երևույթ է ձեզ համար։ Զարմանալի էր, բայց քանի որ հուլիս ամիսը շատ ծանրաբեռնված էր նաև մեր մշակույթի նախարարությունը, երևի չի կարողացել նաև իմ հարցով ուշադրություն դարձնել։ Չեմ մտածում, օրինակ իմ 80-ամյակին մշակույթի նախարարությունը եւ պատվոգիր տվեց, եւ նույնիսկ աշկերտ կազմակերպեց, որ ստեղել էր բացակայում, եւ շատ ելույթ ունեցան, իշխանության պարգևեցին եւ այլը, այս անգամ դա չեղավ։ Նոր մի անգամ եղել է, բավարարվում դրանով, չեմ նեղանում։ Դե լավ, 100-ամյակին կգան, այնպես որ մի մտածեք, կարծում եմ 100-ամյակը ավելի ճոխ կնշենք։ Շարունակենք, ես հիմա առաջարկում եմ անցնենք հարցերի բլից տարբերակին։ Վարպետ, կատակել սիրում եք։ Իհարկե, իմ ամբողջ նպատակը մարդկանց ուրախացնելն է, իսկ առանց կատակի ինչպես կարելի է դրան հասնել, որ երկիրը ձայն չհանի, ոնց կարող է հմայել։ Այո, պարզ է։ Այն կարծիքը կա, որ կատակով լուրջ խոսք ասելը ավելի ազդեցիկ է, քան եթե այդ խոսքը հենց այդպես ուղիղ լրջորեն ես ասում։ Համամիտ եք այդ մտքին։ Դե նույնիսկ առած կա, դուս խոսքը կատակով են ասում։ Իմ եղբայրը ծխում էր, որ հայրս նրան ասում է, ես մի անգամ շուկայում էի, մեկ էլ տեսա մի տեղ ծուխ ա բարձրանում, ասեցի, տեսնեցի, ինչ ա, հրդե ա, գնամ տերամ հարույքյունը ծխախոտ ա ծխը։ Դրանից հետո եղբայրս ամաչեց, այսինքն հայրս վերածեց կատակի, եւ կատակը ավելի շատ է ազդում, քան թե լուրջ ասել մի ծխի։
Իսկ բազմակնությանը ինչպես եք վերաբերվում? Բազմակնության մասին ինձ էլ են հարց տվել։ Ես ասել եմ փոխանակ մարդը մի ուրիշ տեղ էլ օջախ ունենա, ավել լավ է նույն օջախում շատ երեխաներ ունենա։ Փոխանակ 3 նա բերում, 5 բերի, 6 ունենա։ Էլ ինչու հայ կանանց չեն հանդուրժի, որ իր ամուսինը, թեկուզ ամենասիրելի ամուսինը, մի ուրիշ տեղ մի ուրիշ կին ունենա։ Չի ստացվի։ Շատ խանդոտ են, շատ խանդոտ են։ Տոներից ո՞րն է ձեզ համար ամենահոգեհարազատը, ո՞րն է այն տոնը, որը սիրում եք ամենից շատ։ Իմ կարծիքով տոները շատ են, բայց ամենից լավը ես ընտրում եմ նոր տարի։ Ինչու՞։ Նոր տարին նոր շրջան է բացում մարդու համար, մեծանում է կամ ուրիշ գործի, որ սպասում էր այդ տարիը հաջողվելու։ Հետո չէ որ մյուս տարիներում մարդը իրեն հաշիվ չի տալիս, մյուս տոներին մարդը իրեն հաշիվ չի տալի։ Ես փոքր հասակից սովորություն եմ ունեցել, ամեն նոր տարու գիշերը քնած մտածել եմ, որ թերություններս վերացնեմ, որ եկող տարի դրանք չունենամ։ Իսկ դա մարդուն զտում է, մաքրում է, առաջ է մղում դեպի լավ նպատակների։ Իսկ ինչպես եք վերաբերվում հումորից զուրկ մարդկանց հանդեպ, ինչ զգացողություններ եք ունենում։ Դա Աստված չանի, հումորից զուրկ մարդիկ ձանձրալի են, նրանք, ինչ ասեմ, նույնիսկ պատահել է անեկդոտ եմ պատմել ես, հետո խոսել եմ միլիցիայի բանի մասին, որ հոգատար է եղել, հանկարծ մեկն ասեց, չէ, հիմնական միլիցիաները երբ են հոգատար, այ հորիզոն։ Ախպեր, դա անեկդոտն է, ասում, որ ես չէ։ Իսկ երբևիցե տուժել եք ձեր արած հումորից, ձեր պատմած որևիցե այդպես հումորային պատմությունից? Դժբախտաբար եղել են, շատ են եղել, բայց մեկը շատ տպավորվել է իմ մոտ։ Մի անգամից հրավիրեցին, որ ես գնամ ելույթի, ասեցին հետը կարավոս երգչու էլ բերետ։ Ես զանգ տվեցի մի երգչուհու, ասեցի, արի գնանք ելույթի, ասեց, բայց ինչ շոր հագնեմ, ազգային տարած հագնեմ, թե իմ հագուստով։ Ասեցի, համենայն դեպի ինչ հագնում ես հագի, բայց տակից շորերը մաքուր լինեն։ Դա վիրավորվեց, ինչ ես ասում, իմ տակից շորերը միշտ էլ մաքուր են։ Ասեցի, ընկերուհի, ես այն անեկդոտը պատմեցի, որ կոլխոզի նախագահ իր քարտու բանին աշխատակցին ասում է, վաղը քեզ ինտերվյու են վերցնելու, գնա, ասում է, բայց այդ ինտերվյուն ի՞նչ ա, նախագահ, այդ տեկեն, ինչ կանես կանես, բայց տակից շորերը փոխի։ Ասեցի, ես այդ անեկդոտը հիշեցի, ասեցի, ի՞նչ անեկդոտ, ի՞նչ բան, ես միշտ էլ իմ տակից շորերը մաքուր են։ Հիմա նորից մենք ընդհատում ենք մեր զրույցը տեսանյութով, որից հետո կշարունակենք։ Սիրազը Մոսկվայի կրելում շրջում է։ Հետրնը տենը մեկի նայում ասում են, հովանի շիրես, գյուրս է, ընգեր պրես նեվե դուք է, դուք իմ ես էտ մոտ չեմ եկ է, դու ին դուրջ ես գիտեսուր։ Ասեն, նա շումբանքով բերայք են արունենի, վաններ ապկուզնեցով, ապաշեն ու դարգինյան, ոն մի է նա հորացի կանձում է ստեղին արմյանսկը միազիկ է, ասե, նա իր նիկ անայուզը սպոնն ու հետա էքսպրում կանձում է այդը, բրայրը։ Հարա, էքսպրումը ես եմ եկ, տղե տանի մի սուզմանածեք, բրեն է ուզմե հայրեն արտականետ։ Մեն խավար եմ նայանները պրաս, ես բորնակի վայա։ Մեն ձերկին դրան մերել էի պետ ու խոմեի մեր բորնակի վայա։ Նո, մի, ինչ ես գրել, որ մի ես պետ պանել չեն գրել։ Այդեն եմ դրա հենը կարտացելի։ Ну, подожди сейчас, как-то это не терпеливо, а? Ну,
Այս մեն քրաները բերում խոնայի մեզ մոտ չգայալ։ Այս դորը նապիսը Ելեքսյանին շուրուր ես, ու միտե բարդան հոսք ու միան շրուզ ուր գրորին ելում էրանին մեր։ Ելեքսյան միշտը խուր ես, իշպեր շրան մեկիկ մեկիկ, թտապեցան ու կուզասկի կարշուզ միչան թապսըն մեր։ Ելեքսյան բրավոտ չես, հետագի մեզ ես նրանց, Tavgadem kuvayet saz, o halak beni kırpınır. Yesiz sen can de hazır, koyulur sev mal kına kork. Keniz man halkı dizdugo, marter tutun, tüyük hızlar. Arus sebep. April. April, April, ay değil April. Mısır pahalı gelmeyecek daha bu haberler sandık yolu. April, April, ay bez April. Mındı gelmeye gelmeyecek daha sıkı sepadan manır yolu. Ude hangar, hamlet ko kül ted amare. Uyun kız kez paramare, suha amare. Kesit bici, keçiz dici. Akaragum kez amode inge ezo kandır yolu. April, April, ay bez April. Vurul işi kidok naz. Vurul işi kidok tıdaz. Vurul işi kidok tıdaz. Abrez menaz ameket. Նանց անգին հատակվեր, ձեզը թարվեց մեր մենք է, նանց ամգին լուր նզանվեց։ Սրվեց նրանց երկի նման, երկվարվեց, ույսի նման, արևի պես, վարբան նրանց, ապրեր, ապրեր, այդպես ապրեր։ Հազարին 139 թվականին Ֆիլիպս ընկերությունն արտադրում է Եվրոպայի առաջին էլեկտրական սափրիչը։ Նիդերլանդական Ֆիլիպս ընկերության պաշտոնական գործընկեր Վեգա։ Վարպետ, ձեր նմանակումների համար ձեզ չեն հանդիմանել, չեն ասել, այսինչ ես անում, մարդուն վիրավորում ես։ Իհարկե, որոշ մարդիկ մանավանդ սովետական միության ժամանակ, երբ որ կատարել եմ Շիրազ, ոմանք շատ դասատուներ, որպես Շիրազ են շատ սիրող, ասել են, խնդրում ենք մի կատարը, Շիրազը այդպես չի, բայց ամեն նմանակում 100%-ով կաղում է, հո ես չէի կարող լրիվ Շիրազ ներկայանալ։ Մի անգամ Գևորգ Էմինը ինձ կանչեց մի անկյուն, ասում է հորիզոն, խնդրում է մի քիչ էլ իզ նմանակե, ասի, բայց իմոտ ամեն մի նմանակում չի ստացվում, բայց նա տխր է։ Պարզ է, մարդու մուրազը փորի մեջ եք թողել, լավ։ Ուրիշների պատմած անեկդոտները ձեզ մոտ ծիծաղ առաջացնում են։ Եթե սուրը ծիծաղ առաջացնում են, հետո ես անեկդոտներ շատ եմ սիրում, նույնիսկ մարդուն չվիրավորելու համար, երբ որ անեկդոտ է պատմում, լսել են, բայց նա սպասում է, որ ես ծիծաղեմ, ծիծաղում եմ։ Հետո ծիծաղում եմ իմ ծիծաղի համար, որ ես ծիծաղեցի։ Իսկ 13 թիվը ինչպիսին եք ես համար։ Օրինակ Հուսիկ Խանդամուրի կար, որ 13 թիվը իր համար շատ մահացու էր։ Հանկարծ ես խոսելու ժամանակ հանկարծ ասում եմ 13 թիվ, անում էր ու գնում էր։ Բայց դա ճիշտ չի, օրինակ ասենք Գասպարովը ծնվել է ամսի 13-ին, շատ նշանավոր մարդիկ ծնվել են 13-ին, ինչ է խանգարում, օրինակ Լոնդոնում 13 թվով տուն չկա, դա էլ ինչ-որ ազգային պահպանողական բան կա դրա մեջ, ես դրա մեջ չեմ գտնում տարբերություն, կարող է ես ծնվածելի ամսի 13-ին, ամսի 10-ին եմ ծնվել, 3 օր էլ սպասեի կլեր 13. Մայրիկը չհամբերեց։ Բայց ես չեմ սպասել։ Շուտ է գուրս եկել։ Իսկ ինչու մարդիկ մայիսին չեն ամուսնանում։ Այդ հարցին ով կարող է պատասխանել։ Երևի այդ ամսին նախապատրաստվում են ավելի շատ, որ հունիս ամսին հարսանեկը սկսել։ Իսկ ինչ կարող եք ասել բարի նախանձի մասին։ Սիրելի Համլետ, մի տեղ որ ասում են բարի նախանձ, արդեն նախանձ բառը կա, էլ ոնց կարող է լինել բարի,
իմ կարծիքով ճիշտ չի այդ նախադասությունը, որ այդ մտայնությունը վերածվեն բարի նախան։ Վարպետ, իսկ որ անունն է ձեզ ավելի հոգեհարազատ, Հրանտը թե Հորիզոնը։ Այդ երկու անունն էլ հայով է սկսվում։ Հրանտ, Հորիզոն։ Պատահել է ես զանգ եմ տալիս ընկերոջս, ասում են Հրանտ նա խոսում։ Ինչ Հրանտ, ասեմ այդտեղ Հորիզոնը։ Ատե ասա Հորիզոն, ինչ ես ընկես սարու ձեր։ Վարպետ, իսկ որևից է զավեշտական դեպք կարող է չի հիշել։ Օ, շատ են եղել, բայց ամենից ցայտունը ասեմ, ես ելույթ էի ունեցել հեռուստացույցում, իհարկե շորերս փոխված, հետո այն ժամանակ հայրս մայրս ապրում էին այն թափում, ավտոբուսի մեջ գնում եմ, մի տղա, որը տեսել է այդ օր իմ ելույթը, պատմում է իմ ելույթից, բայց այնքան վատ է պատմում, մի նախադասությունս տեղից մեկը թողանակի սատ, անկապ, անկապ, ես այնպես վատ զգացի, որ չէի մանում ինչ ասում, ասեցի այդ տղա, վերջ տուր, յո, այսօրվա ելույթից եմ պատմում, մեկը քո նման էր, լավ խոսեց, բայց նա որ դե, դու որ դե, այ մեր, ասեցի այ մեր, ախեր, քո ասածը սկի հումորի նման չի, ջան, ես մարդը սկի հումորից բան չի հասկանում, ինձ բա տենց է, կյանք լա տենց, ճանաչված լինելը, լավ է թե վատ։ Դե իհարկե բոլոր մարդիկ, բոլոր ստեղծագործողները ամենասիրելի, ամենահաճելի պահը զգում են այն ժամանակ, երբ որ իրենց ճանաչում են, շատ եմ ուրախանում, երբ որ ինձ ճանաչում են, տեղ են տալիս, բոլորի կյանքում էլ, բոլոր նշանավոր մարդիկ, աշխատում են, որպեսզի հանդրաճանաչ մարդ դառնան, եթե դա չլինի, մղում չի լինի, չէ։ Շիրազը, որ Երևանում էր ապրում, գիտեմ, որ այդպեսի բանաստեղ կա ապրում է Երևանում, բայց այն ժամանակ, որ հեռուստացույց չկար, չէին մանում, ով է Շիրազը։ Ինձ ասում էր Շիրազը, դու գնա, այն կողմից արի, ասա, վա, այսում նեմ տեսում, Հովհաննես Շիրազ այստեղ է, ու մարդիկ հետաքրքրվում է, ես այնքան եմ այդպես իրեն հայտնի դարձրել, ինձ ասում էր Հրանտ, ոչ ոք քո նման չի կատարում, շատերն են արել, բայց քո նման ոչ ոք չի կատարում։ Հույս ունեմ, որ նրա բանաստեղծությունների մի մասն էլ դուք չեք գրել, լավ, հիմա պիտի խոսանք հայկական հումորի ֆենոմենի մասին, որն է ըստ ձեզ, ինչու՞ է կայանում հայկական հումորի ֆենոմենը։ Ինձ համար հայ գրականության մեջ իհարկե ուզի չուզի Պարոնյանն է, որովհետև մի տող չկա, որ իր գրազներից ես կարծացած չլինեմ։ Իսկ իրականում ինձ համար եղել է Արկադի Ռայկինը, ես Մոսկվայում ուսանելու տարիներին բախտ եմ ունեցել, այնպեսի մի ընկերուհի եմ ունեցել, որը իր մորաքույրը աշխատել է դրամարկղում, որ տոմսեր են վաճառել։ Ես իրեն խնդրել եմ, ինձ առաջիկարկի տոմս տա, ու գնացել եմ, ասել եմ առաջիկարկ Ռայկինին, այսպես աչքիս առաջ տեսել եմ, ինքը շատ գեղեցիկ տպավորիչ տղամարդ էր, իմիջալով ես էլ այդ ժամանակ բավական գեղեցիկ էի, ու շատ եմ սիրել։ Հետագայում, երբ որ Ռայկինը եկավ Հայաստան տասնօրյակին, գրականության արվեստի տասնօրյակին, ինձ այդ ժամանակ Բալյանը ինձ ծանոթացրեց Ռայկինի հետ, Ռայկինը միջման ժամանակ եկել էր, պատգարակի մեջ պարկում էր հանգստան մեր, գլխի տակին բարձ են դնում հանգստան մեր, ես իրա հետ ծանոթացել եմ, եսպես իրան պարկած վիճակում, ձերքս տվել եմ, ծանոթացել եմ, Բալյան ասեց, սա մեր Ռայկինն է, ուզում ենք այս ժամանակ այդպիսի կար կար, մի ամսով ուղարկում էին Լենինգրադ վերապատրաստման, ասեցի ինգեր Բալյան, ես հայրեն եմ գրում, նա ռուսերը, նա ինձ ոնց կարող է շտկում անի պատրաստի, ասեց այ տղա, գնա, հետագայում, որ ասեն, թե Ռայկինի մոտ է ուսանել, քեզ ավելի լավ կընդունեն, ախր դա կեղծարարություն է։ Եպ,
Պարոն Ղազարյան, այ դրա համար ես երբոր Ռայկինին, երբոր ես ուզում եի գնա ելույթի, Ռայկինի պլաստինկաները, դայնապնակները դնում էի, լսում ու ոգևորված գնում էի, այդքան իմ վրա ազդելա։ Մեր ծրագիրը մի հարց ունի, որը բոլորին տալիս ենք, Շեքսպիրի հայտնի լինել թե չլինելը, որն է հորիզոնի պատասխանը այս։ Լինել թե չլինել Շեքսպիրի մենախոսություն ես անգիր գիտեմ, եթե ժամանակ գրի կարամ արտասանեմ, բայց ինչու չլինել, քանի մարդը կա պետք է լինի, հետո այնքան չենք լինի, այնքան չենք լինի։ Այսինքն լինել։ Ես կյանքը շատ եմ սիրում և կյանքի բոլոր հարցեր ինձ համար առաջնային են։ Եկեք մեկ անգամ ևս ջերմորեն շնորհավորենք Հրանտ Ղազարյանին ծննդյան 90-ամյակի կապակցությամբ, մաղթենք նրանք ջարողջություն և տա Աստված, որ ամեն անգամ նա լավ առիթներով հյուրընկալվի մեր տաղավարում։ Այսօր այսքան է, ցտեսություն։ 2009 թվականին Sony ընկերությունը ներկայացնում է աշխարհում առաջին թվային տեսախցիկը, ֆոտո և տեսանյութերը Wi-Fi-ով անմիջապես ինտերնետ փոխանցելու հնարավորությամբ։ Ճապոնական Sony ընկերության պաշտոնական գործընկեր Vega.